Հարգելի մասնակիցներ, բարի գալուստ Էդու Արմենիա 2023 թվականի համահայկական գիտակրթական աշխատաժողով։ Վերջին օրն է, ունենք հետաքրքիր թեմա, հետաքրքիր խոսնակ Շուշան Շահբազյանը, ով մեզ կներկայացնի, թե ինչպես ավտոմատացնել օնլայն դասավանդումը, խնայելով ժամանակը և ստեղծել պասիվ եկամուտ։ Շնորհակալ ենք հրավերը ընդունելու համար, Շուշան ջան, կարող եք սկսել։ Շատ լավ, շնորհակալ եմ Սեդա ջան, ես նույնպես անշատ շնորհակալ եմ, որ այս տարի ես եմ դարձել հիանալի ծրագրի մենթորներից, խոսնակներից ավելի շուտ, ու ուրախ եմ, որ իմ դիտելիքը ինչ-որ չափով կարող են թեկուզ մի մարդու օգտակար լինել ու գնալ մասնագիտական ուղով ավելի վերև։ Մի խոսքով, այսօր ինչպես արդեն Սեդան նշեց, խոսելու ենք online դասավանդման ավտոմատացումից, նորարարական մեթոդներից, իմ ամենասիրելի թեմաներից է։ 4 թեմա է լինելու, եթե ժամանակ լինի, եւս մի թեմայի կանդրադառնամ, տեսնենք որքանով կհասցնենք։ 5 պատճառ online դասավանդման համար, course creator-ը ով է մասնագիտությունը, թե պարզապես սպասիվ եկամուտի աղբյուր, online դասավանդման տարբերակներ եւ ամենապահանջված գործիքներից ենք խոսելու։ Մինչ այդ երկու բառով ներկայանամ, ես Շուշան եմ Շահբազյան, YouTube ընկերության համահիմնադիրը, YouTube-ի հարթակ է, որի օգնությամբ դուք կարող եք ընդհանրապես 1.5 րոպեում ունենալ պրոֆեսիոնալ դասավանդման կայք բոլոր ընթերցիկներով, որոնք անհրաժեշտ են դասավանդումը ավտոմատացնելու, ավելի շատ վաճառքներ իրականացնելու, ավելի շատ ուսանողներ ունենալու համար։ Մեր հաճախորդները ավելի քան 100 երկրից են, այսինքն մենք միայն Հայաստանում չէ, որ աշխատում ենք, եւ YouTube-ով պատրաստել է ավելի քան 5000 պլյուս կայք։ Մի երկու օրինակ եմ բերեմ։ Հայաստանում Ստամին անկերությունը, վաճառքներ իրականացնող ընկերություն է, online, offline-ից online անցնելով YouTube-ի օգնությամբ կարողացել են ընդհանրապես 1 տարում 400% աճ գրանցել։ Եվս մի քեյս, custom decorators-ը կազմակերպություն է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ով YouTube-ի օգնությամբ կազմակերպում է իր աշխատակիցների onboarding-ը, այսինքն ուսուցումը։ Ստացվում է, որ իրենց դեպքում իրենք խնայում են մոտավորապես 90% ժամանակ։ Մի քիչ ավելի ուշ մանրամասն կխոսենք տարբեր քեյսերից, որպես ավելի հետաքրքիր լինի։ Հիմա սկսենք պատճառներից, 5 պատճառ, թե ինչու դասավանդել online, իրականում պատճառները շատ-շատ են, ես ամենայն կարևորներն եմ առանձնացնել, առաջինը մինիմալ ծախսերն են։ Բոլորս էլ գիտենք ինձ թվում է, որ այստեղ պետք չէ ոչ լսարան, ոչ համակարգիչներ, որ ինչ-որ լույս, գազ եւ այլն, ընդհանրապես մի համակարգիչ կամ շատ դեպքերում smartphone եւ ինտերնետ ու ամենակարևորը ցանկություն։ Ստացվում է, որ մենք մինիմալ ծախսերով կարող ենք սկսել online business, իսկ ես դասավանդումը նույնպես business եմ համարում, որքան էլ մեր ականջներին դա այդքան էլ լավ չի հնչում, դասավանդումը, երբ որ դու դասավանդում ես, դառնում գումար ես աշխատում, նամանավանդ արդեն online ես անցել, վիդեոդասերից վաճառում եւ այլն, դա նույնպես business է։ Էնպես որ կարելի ընդհանրը 2-3 բան ունենալ, դա ինտերնետն է, ցանկություն եւ համակարգիչ ու սկսել online business մինիմալ ծախսերով։ Ավելի շատ ազատ ժամանակ, ժամանակը մեր ամենակարևոր ռեսուրսներից է ու հնարավորինս պետք է լավ օգտագործել։ Այսինքն, եթե մենք մի բան կարողանում ենք անել մեկ անգամ, մի քիչ ավելի ուշ խոսեմ, ինչպես ենք մենք ժամանակը խնայում, ինչու անել անդադար։ Մի երկու օր առաջ մենք նոր հաճախորդ ունեցանք, դեղագետների են պատրաստում, ինձ ընկերությունը դեղագետներ է պատրաստում, այնպես է ստացվում, որ ամեն օր աշխատանքից հետո իրեն այն տնորենը, անը չեմ նշի, ունենում է ամեն օր դասեր ունենում տարբեր խմբերի համար, այսինքն անդադար նույն ինֆորմացիան տարբեր խմբերի տալիս է։ Հիմա իրենք փորձում են ավտոմատացնել, որպեսզի ավելի շատ ժամանակ իրենք ունենան, անցած նույն բանը տարբեր խմբերի չասի, ուղղակի վիդեոդասերի տեստով։ Այսինքն ստացվում է ինֆորմացիան մեկ անգամ նկարահանելու են ու հետո արդեն մարդիկ ինքնուրույն սովորելու են։ Դասընթացների բազմազանություն, սրանց մասին եւս խոսելու ենք, ամեն կարծեմ 3-րդ թեման է։ Օֆլայն դասերի դեպքում շատ չես կարող ինչ-որ տարբեր բաներ անել, ունի հստակ հա մեթոդներ։ Իսկ օնլայնի դեպքում գործ ժամանակակից մեթոդները ահավոր շատ են։ Մի քանիսն էլ ու դու կարող ես տարբեր ուղղություններով գումար աշխատել։
Համագործակցության շատ լիեզեր կարելի է գտնել online դասավանդելով։ Այդու Արմենիան ամենա ոնց որ վառ օրինակն է։ Մենք նստած ենք ամեն մեկս, չգիտեմ, տարբեր երկրներում, տարբեր մարզերում, քաղաքներում, բայց կարողանում ենք ըստ համաշխարհի ինչ որ մեր միջազգային ծրագրի միանալ ու համագործակցել։ Եվ իհարկե մյուսը ժամանակի ներողություն։ Ժամանակի ավելի լավ օգտագործում։ Այս ամեն ինչը վերջին 4 թվականի արդյունքն է ստացվում։ Հիմա եկեք խոսենք course creator-ից, այս արտահայտությունը, որ թարգմանաբար նշանակում է դասավանդող, դասընթաց ստեղծող, մի քիչ կարող է ձերականջին խորթվալ, բայց սա բավականին հայտնի է ամբողջ աշխարհում, եկել է երկրի Ամերիկայից։ Ովքեր course creator-ներ, դրանք են մասնագետներն են, մարդիկ, չասենք մասնագետ, ովքեր ունեն որևէ հմտություն, որը կարող են կիսել այլ մարդկանց հետ։ Ու սա բնականաբար պարտադիր չի, որ լինի դիպլոմավորված, այսինքն պարտադիր չի դուք ունենաք համալսարանի կրթություն, դիպլոմ, որ կարողանաք կուրսեր կուսակել ու վաճառել ու կոչվել course creator։ Սա կարող է լինել ցանկացած հմտություն, ենթադրենք։ Դուք կարող եք լինել պրոֆեսիոնալ հաշվապահ, աշխատել որպես հաշվապահ, բայց նաև ունենալ ուլունքագործի գիտելիքներ, դա որպես հոբի լինի, բայց շատ լավ տիրապետ է։ Կան մարդիկ, ովքեր ուզում են սովորել ուլունքագործություն, դուք կարող եք, օրինակ, դա ձեր հոբին սարքել, մասնագիտություն դասընթացներ եւ վաճառել։ Շատերի մոտ է մանավանդ Հայաստանում հարց առաջանում, արդյոք մարդիկ գնում են, արդյոք վիդեոդասերով սովորում են, չէ՞ որ YouTube-ում կայացնել եւ այլն եւ այլն, իրականում հարցին միանշանակ պատասխանում եմ, այո, սովորում են։ Բազմաթիվ են դեպքերը, մի երկու ուսի մասին քիչ հետո կխոսենք։ Սա կարևոր է, որ դուք կարողանաք մոնետիզացնել ցանկացած գիտելիք եւ հմտություն։ Եկեք մի քանի օրինակով, որ ավելի պարզ լինի, 6 օրինակ եմ առանձնացրել հենց YouTube-ի հաճախորդներից, որ ավելի ռեալ ստացվի։ Հյուջ ընկերությունն է, համարան հիմնադիրը, իրենք վիզուալ կոնտենտի դասընթացներ ունեն, հենց վիդեոդասեր։ Այսինքն դասընթացները իրենք ընթացքում ունենում են, եթե չեմ սխալվում, լայվ եւ օֆլայն հանդիպումներ, բայց ամբողջ կուրսը վիդեոդասերից ու թեստերից է բաղկացած, այսինքն մարդիկ անցնում են վիդեոդասերը, հետո թեստն են անցնում ու այդպես ավարտում են դասընթացը նորմալ գիտելիքներով։ Պարոն Արտյոմ Սահակյանը աշխարհահռչակ ֆիզիկոս է, այժմ ապրում է Ամերիկայում, ունի երկու լեզվով ձայնագրված վիդեո կուրս ռադիոալիքների տարածման տեսության մասին։ Ու հիմնականում վաճառք իրականացնում է ինստիտուտների շրջանում։ New Era-ն շատ եմ սիրում այս օրինակը, Աննան Բաղդասարյան, եթե չեմ սխալվում, ընդամենը 20 տարեկան, 20-21։ Ինչ է սովորեցնում, սովորեցնում է իր վիդեոդասերով, ինչպես սովորել միջազգային համալսարաններում, մասնակցել ծրագրերի, գիտեք, կարծում եմ ոլորտել, որ ուսանողների համար շատ-շատ տարբեր ծրագրեր կան, դիմում են, անվճար գնում են այլ երկրներ եւ այլն եւ այլն։ Բնականաբար սրա համար աննան դիպլոմ չունի, պարզապես անցել է այս ճանապարհը, շատ գիտելիքներ է ձեռք բերել ու հիմա իր գիտելիքները վիդեոդասերով, վիդեոդասերի տեսքով փաթեթավորել է ու վաճառում է։ Հիանալի տարբերակ հմտությունների գիտելիքները վաճառելու։ Դինաստերը, Արտեմ Գրիգորյան եւ Լիլիթը երկուսով հիանալի դասընթացում են, թվային հմտություններ են սովորեցնում։ Էվելինան երկու վիդեո կուրս ունի Instagram-ի եւ TikTok-ի, ինչպես նաեւ էթիկետի դասընթացներ, Նելիմուն դպրոցը ունի վիդեոդասեր էթիկետի, Երևանի էթիկետի մասին։ Այսպես շատ տարբեր էին օրինակները, ուզում եմ ասել, որ ցանկացած ձեր գիտելիք, անկախ նրանից դա դիպլոմով գիտելիք է թե ոչ, դուք կարող եք մոնետիզացնել։ Հիմա խոսենք on-line դասավանդման տարբերակներից, դրանք շատ են։ Առաջինը, ինչպես արդեն հասկացաք, եւ իմ ամենասիրելի, դրանք վիդեոդասերն են։ Վիդեոդասեր եւ աուդիոդասեր, աուդիոդասերը ընդհանրապես տարբերվում են նրանով, որ չունեն պատկեր։ Սա ընդհանրապես կարելի ասել ցանկության հարց է, այսինքն ես չեմ սիրում աուդիոդասեր, բայց շատ մարդիկ կան, որ մեքենայի մեջ կամ աշխատանքից գնալիս այս բետ է տեղափոխվել, եւ այն իրենք լսում են աուդիոդասեր։
Կան մարդիկ, որ վիդեոդասեր նախընտրում, վիդեոդասեր նախընտրողները ավելի շատ են, սա ավելի հեշտ կլինի մոնետիզացնել։ Մինիմալ ծախսեր վիդեոդասեր ստեղծելու համար ժամանակի ավելի խնայում, ավելի շատ վաճառքներ ու երկար կյանք, սա ամենամեծ պլյուսներն են, ինչու՞, տեսեք, վիդեոդասերը դուք նկարահանում եք ընդհանրապես մեկ անգամ, երբեմն կարող եք որոշ փոփոխություններ անել, իհարկե ժամանակի ընթացքում նորություններ մտցնել եւ այլն, բայց դուք անում եք դա ընդհանրապես մեկ անգամ։ Վիդեո դասընթաց կարելի է ստեղծել 7 օրում էլ, մենք իդե վեբինար ունենք, YouTube-ում կարող եք YouTube-ի Armenia փնտրել, բավական շատ վեբինարներ ունեցել տարբեր թեմաներով դիտել։ Գրում ենք ծրագիրը, պատրաստում ենք նյութերը եւ նկարահանում։ Վերջ, այս ամեն ինչով մենք ունենում ենք լիարժեք դասընթաց, որը տալիս է նույն դիտելիքները, ինչ օֆլայն դասընթացը, բայց թույլ է տալիս մարդկանց սովորել ցանկացած վայրերում, դուքել ստացվում է, որ մեկ անգամ նկարահանում եք ու խնայում եք ավելի ժամանակ։ Ավելի շատ վաճառքներ նույն ստամինայի դեպքում էլ, որ ասացի 400% աճեն գրանցել, նույնիսկ դա իրենք միայն օֆլայն դասընթացներ կարողանում էին կատարել, ունենալ Երևանի իրենց օֆիսը։ Հիմա իրենք կարողանում են անսահման վաճառել, այսինքն ոչ միայն Երևանը բնակներ, այլև բոլորը կարողանում են օգտվել այդ դասընթացներից, դիտել, սովորել, անցնել թեստերը եւ այլն եւ այլն։ Կարելի է նաեւ վաճառել Հայաստանից դուրս, այսինքն անսահման կարելի է վաճառել, եթե դուք ունեք վիդեո դասեր եւ իրենք ունեն երկար տակ, որովհետեւ էլի կրկնեցի, երևի թե դուք նկարանում եք մեկ անգամ ու իրեն ամբերջ կարելի է վաճառել։ Այսպես պրոդուկտներ, պրոդուկտների մասին գուցե չեք լսել, ամեն դեպքում շատերը զարմանում են, թե ինչ է սա նշանակում։ Ֆիզիկական պրոդուկտը, եթե գիրքն են, օդատետրը եւ այլն, թվային պրոդուկտները, դրանք ձեռնարկներն են, հոգումները։ Սովորական սլայդեր ունեմ ես։ Այսպիսի մի սլայդեր PDF կամ Word file-ով եւ այլն, դուք կարող եք ինչ-որ ձեռնարկ կազմել, չգիտեմ, օրինակ ենթադրենք հաշվապահության մեջ կիրառվող 20 գործիքները իրենց նկարագրություններով ենթադրենք, այս պահին կամ ինչպես եկա։ Այսինքն մասնագիտական որևէ ձեռնարկ եղեցիկ պատրաստում եք ու դա կարող եք վաճառել, ստացվում է, որ կողքից ունենում եք պասիվ եկամուտ։ Դա նույնը կարող է օրինակ վիդեոդասի մեջ այդ ինֆորմացիան ունենալ, բայց մարդիկ կլինեն, ովքեր վիդեոդասը չեն գնին, բայց իրենց համար հետաքրքիր կլինի ձեր ձեռնարկը։ Այն ինչի մասին ես խոսում եմ, այս հնարավորությունները իրական տեխնիկապես կան YouTube-ում եւ նմանատիպ այլ պլատֆորմաներում։ Այսինքն, ինչպես էս ամեն ինչը իրականացնեն, դա արդեն հարցի այլ կողմն է։ Նույն հղումներն են։ Հիմա ես բացեցի այս պրեզենտացիան հենց հղումով կամ ծրագրում, այսինքն դուք կարող եք ունենալ փակ link, վաճառել դա, ինչպես է ստացվում, մարդիկ գալիս են, նայում են նկարագրությունը, սեղմում են գնել, գնում են եւ արդեն հենց էլեկտրոնային հասցեին նամակ է գրում, որ իրենք ունեն նոր product, կարող են քաշել եւ ուսումնասիրել։ Իդե պրոդուկտները հիանալի տարբերակ են լիդ մագնիտի, ինչ է նշանակում լիդ մագնիտ, երբ որ մենք պոտենցիալ մարդկանց, ովքեր հետաքրքրված են մեր գիտելիքներով, կարողանում ենք բերել մեր վեբինարի կամ դասընթացի, օրինակ կարող եք ձեր էջում տեղադրել գովազդ միացնել, չգիտեմ, մեր դեպքում ասեմ 7 քայլ 7 օրում օնլայն դասընթաց վաճառելու համար։ Մարդիկ, ովքեր հետաքրքրված են այդ ուղեցույցը ձեռնարկ ստանալու համար, թողնում են իրենց մեյլը եւ իրենք ստանում են իրենց մեյլին այդ ձեռնարկը։ Ստացվում է, դուք ունեք արդեն իրենցից որևէ ինֆորմացիա, իրենց ամենակարևոր բանը էլեկտրոնային հասցե, որի միջոցով դուք կարող եք արդեն իրենց տեղեկացնել ձեր դասընթացների մասին, ստացվում է վաճառք իրականացնել։ Այսպեսի հետաքրքիր բան են պրոդուկտները։ Լայվ դասեր, կոչինգ եւ միքսված տարբերակներ։ Լայվ դասերը սովորական այսպես դասերն են վեբինարների նման, բայց արդեն ունեն ինչ որ կոնկրետ օրեր, որը որոշում են դուք։ Ենթադրենք, կարողանում եք ու մեկ ամսվա համար կոնկրետ օրերին լայվ դասեր տեղադրել եւ վաճառել։ Այս դեպքում, լայվ դասերի դեպքում, օրերը որոշվում է ձեր կողմից, այսինքն դասաբանդողի։ Իդեպ YouTube-ում լայվ դասերը բավականին մեծ կտոր ավտոմատացված է, այսինքն ներկա բացականները դուք ձեռքով չեք անում, ով է եկել դասին, ով չէ, հիշեցումները, որպեսզի ուսանողները, աշակերտները չմոռանան ձեր դասընթացների մասին, այսինքն իրենք ավտոմատ ստանում են ծանոթություններ կամ ստանում են էլեկտրոնային փոստով նամակներ։
կարողանում եք տնային առաջադրումներ նախապես լցնել, հետո իրենք դառնում են, ուղարկում են, ամեն ինչը կայքի ներսում է տեղում։ Հաջորդը coaching-ն է, դա խորհրդատվությունն է online։ Եթե live դասերի դեպքում դուք ինքներդ եք նախապես որոշում օրերը, coaching-ի դեպքում արդեն գնորդը։ Օրինակ, դուք մաթեմատիկայի մասնագետ եք, ունեք դասընթացներ, վաճառել եք մարդիկ սովորել են եւ այլն, ու ուզում են ձեզ մոտ առանձին խորհրդատվություն գնել։ Coaching-ի դեպքում իրենք էլի գալիս են, սեղմում են կոճակին, գնում են այն գնով, որը դուք այն արժեքով, որը դուք նախապես որոշել եք գնել, որից հետո արդեն բացվում է ձեր ժամատախտակը, որը դուք նախապես էիք լրացրել, որ օրին է ձեզ հարմար, որը չէ, եւ այդտեղից ընտրում են օրեր։ Դուք հետո դա հաստատ կամ մերժում եք, այսպես տեղի ունենում այս գործիքի աշխատանքը։ Եվ միքսված տարբերակը եւս շատ են օգտագործում։ Տեսեք, ինչն է ամենակարևորը, որ դուք կարող եք ունենալ ընդհանրապես մեկ դասընթաց, ընդհանուր նյութը նույնը կարող է լինել, բայց դուք կարող եք այդ դասընթացը 3 կամ 2-3-4 ամենաշատը 3-ն են հիմնականում փաթեթով վաճառել։ Այսինքն, առաջին տարբերակում կարող են լինել միմիայն դասընթացները, վիդեոդասերը ձայնագրված, ու չլինի հետադարձ կապ։ Երկրորդ փաթեթում կարող է լինել նաև այդ փաթեթի մեջ 1-2 հետադարձ կապ ցես հետ, օրինակ live դաս։ Եվ երրորդ փաթեթում, որը կլինի ամենաթանկը, կարող է լինել, ենթադրենք, եթե երկրորդում live դասերը կլինեին խմբակային, երրորդում կլինի տետատեն հանդիպում կամ խորհրդատվություն։ Այսինքն կստացվի, որ դուք կարող եք ընդհանրապես մեկ դասընթացային դրել եւ 3 տարբեր արժեքով իրեն վաճառել մոնետիզացիա։ Այսպես դասընթացի ներկայացման ձևերը, տարբերակները։ Drip content, փաթեթներ եւ բաժանորդագրություն։ Ինչ են իրենցից ներկայացնում։ Drip content-ը դա երբ դասընթացը բացվում է մասնից։ Շատ են ասում, որ ես չեմ ցանկանի, որ մարդիկ դասընթացը գնեն, միանգամից կարողանան խառը այսպես վիդեոդասերը նայել։ Դրա համար կա լուծում, կոչվում է drip content, այդ հնարավորությունը, որը թույլ է տալիս ձեզ նախապես, երբ որ տեղադրում եք դասընթացը, կարողանաք օրեր նշել, եւ գնելուց հետո հասանելիությունը կբացվի ըստ ձեր նշած օրերի։ Այսինքն դուք կարող եք փաստացի ունենալ դասընթաց, ենթադրենք, ասենք որ դասընթացը մեկնարկում է սեպտեմբերի 5-ին։ Եվ սեպտեմբերի 5-ից սկսած դասընթացը շաբաթական բացվի, ենթադրենք 2 օր։ Այդպես դուք կարողանում եք ավտոմատ կերպով ամբողջը կառավարել, որը արել եք նախապես։ Մեկ անգամ անում եք ու վերջում, ինքիստ արդեն դիմում եք ձեր գործերով համակարգ ավտոմատ բոլոր գործառույթները վերցնում է իր վրա։ Մյուսը փաթեթներն են։ Ինչ է նշանակում փաթեթ։ Վստահ եմ բոլորը տեսել եք, շատ են գովազդվում նամանավանդ տոներին, օրինակ beauty box-եր, ենթադրենք, զամբյուղի մեջ տարբեր ինչ որ առարկաներ, գեղեցկությամբ առարկաներ եւ այլն, մեկ արժեքով են վաճառում։ Նույնը կարելի անել դասընթացների դեպքում։ Կարող եք ստեղծել, կարող եք ունենալ ենթադրենք 5 վիդեո դաս, 2 product, մի քանի live դաս եւ այլն։ Բայց վաճառել մեկ արժեքով, ստեղծել փաթեթ, ենթադրենք ինչ-որ տոնի կապակցությամբ, մի քանի վիդեո դաս եւ այլն ներառել եւ մեկ գնով վաճառել։ Դա ստացվում է աջ հատվածում, ես դրել եմ screenshot-ը, չգիտեմ ինչքան լավ երևում։ Այստեղ փաթեթն է, նկարագրություն, գնելու կոճակը եւ այստեղ երևում է, թե ինչեր են մտնում մեջ, այսինքն մարդիկ տեսնում են, որ դրանք առանձին գնելը պետք է, բայց իրենք կարող են ընդհանրապես մեկ արժեքով ձեռք բերել փաթեթի տեսքով։ Եվ բաժանորդագրություն։ Բաժանորդագրությունը եւս շատ ուղղված տարբերակ է։ Դա երբ որ ենթադրենք ձեր դասընթացը բավականին թանկ է, այդպես էլ է լինում, ասենք $1000 արժի, ու մարդիկ չեն կարող միանգամից այդ գումարը տալ, դուք կարող եք բաժանորդագրություն ստեղծել, դա նշանակում է, որ ուսանողը կկցում է իր քարտը, բաժանորդագրությունը կարող է լինել 3 ամս, 6, 18, մի տարով, եւ մի տարվա ընթացքում ամեն ամիս կոնկրետ գումարը քաշի։ Ստացվում է, որ այդ ընթացքում էլ դուք անթիվ նյութեր եք ավելացնում, ես բաժանորդագրությունը ձեր դասընթացները։ Սա բաժանորդագրության տարբերակ է։
Գտնում ենք անհրաժեշտ գործիքները դասընթացների համար։ Տեսեք, ես ասում եմ, որ շատ գումար պետք չի պատնել վիդեոդասերի համար, կան տարբեր տարբերակներ։ Ունենք մենք ունենք հաճախորդներ, ովքեր հրավիրել են պրոֆեսիոնալ վիդեո նկարահանող խմբի, իրենք նկարահանել են, իրենք մոնտաժել են եւ այլն եւ այլն։ Դա բնականաբար քանք է։ Բայց ոչ մեկ չի ասում, որ հաջողություն ունենալու համար պարտադիր պետք է այս ուղին մնալ։ Սա կախված է բյուջեից եւ ձեր ցանկությունից։ Ես ունեմ դասընթացներ եւ ոչ միայն ես, մեր հաճախորդների 95%-ը, ովքեր ամեն ինչ արել են ինքնուրույն, ընդհանրապես պետք է ճիշտ գործիքներ օգտագործել։ Պրեզենտացիան ինչ է նշանակում, որ մենք դասընթացները արել ենք այս տարբերակով։ Ձայնագրել ենք մեր համակարգչի էկրանը եւ խոսել ենք, այսինքն այսպես ինչպես ես եմ ձեզ ցույց տալիս էկրանս եւ խոսում, նույնքեր դասընթացները։ Ցույց եք տալիս, բացատրում եք, ցույց եք տալիս, բացատրում եք, այսինքն նկարահանում եք զուտ ձեր համակարգչի էկրանը։ Կարող եք նկարահանել լումով եւ screen omatic-ով, այստեղ նշված են։ Երկուսն էլ հիանալի գործիքներ են։ Ես ավելի շատ սովոր եմ screen omatic-ին, ինքն ունի նաեւ անվճար տարբերակ, եթե իր տարբերանշան թողնում ա, կարող եք նաև վճարողին օգտագործել, ինքը, եթե չեմ սխալվում, տարեկան $10, այսինքն այդքան էլ մեծ գումար չէ, որ չկարողանաք վերամադրել վիդեոդասերի նկարելու համար։ Սա ամենակարևոր գործիքն է։ Պրեզենտացիաներ պատրաստելու համար, տեսեք, ես օգտագործել եմ Canva-ն։ Canva-ի մասին դեպ առանձին վեբինար ենք ունեցել, եթե չեմ սխալվում, անցած տարի, ելի շատ մանրամաս են։ Բայց այս վերջերս հայտնաբերել ենք շատ լավ կայք, այստեղ link-ը թողել եմ, կարող եք գրել ձեզ մոտ, slidescarnival.com։ Այստեղ ընդհանրապես պետք է գրեք, թե որ թեմայի շուրջ է ձեր դասընթացը։ Համակարգը ձեզ կտա շատ-շատ տարբերակներ, հարավոր տարբերակներ, դուք դրանցից կընտրեք որևէ մեկը։ Ու կարող եք այդ ձեր ընտրած պրեզենտացիան բացել որևէ գործիքով, Canva-յով, PowerPoint-ով եւ Google Slides-ով, որով որ դուք կարողանում եք աշխատել։ Բոլոր տեսակի այս իկոնկաներ, տառեր, տարածք եւ այլն, նույններ, նկարներ, իրենք բոլորը փոփոխական են։ Այսինքն դուք կարող եք ընտրել որևէ մեկը ու արդեն ըստ ձեր ցանկության փոփոխել ամեն ինչ։ Ստացվում է, պրեզենտացիան պատրաստում եք, ունեք արդեն գործիքը, որով նկարահանելու եք, ու ցես պետքա նաև միկրոֆոն։ Միկրոֆոն շատ թանկ անհրաժեշտ չի։ Իրականում եթե նստեք փոքրիկ սենյակում, այսինքն աշխատեք մեծ սենյակում, որտեղ մեծ սենյակային հիմնականում բան են առաջացնում շուն տները, հայերեն տարբերակը մոռացա, արձագանքում են, հետո կհասկանաք, որ լավ չի հնչում։ Փոքրիկ սենյակ, որը լցված է, այսինքն շատ են իրերը, աշխատեք նստել այդպիսի սենյակում, մի քիչ լուսավորություն լինի ձեր դեմքին, եւ միկրոֆոն։ Միկրոֆոնը կարող է լինել ամենահասարակ, մի քիչ որակով լավ ականջակալ լինի։ Մի անգամ փորձեք ձայնագրել, հետո լսեք, եթե ամեն ինչ նորմալ է, կարող եք հենց դրանով էլ ձայնագրել, կամ կարող են փոքրիկ այսպես հագուստին կպչող միկրոֆոններից օգտագործել, դա կարելի է ձեռքերել մոտավորապես 1000 դրամով հեկոս օնլայն խանութներից։ Այս է ձեզ անհրաժեշտ, որպեսզի դուք ձեր վիդեոդասերը նկարահանեք ու սկսեք վաճառել։ Թե ինչ քայլեր կարող եք անցնել, ինչպես ծրագիր գրել եւ այլն, սրանց մասին եւս մեր վեբինարներում կան, դիտեք, ավելի մանրամասն իմացեք։ Այսպես ընտրում ենք դասընթացը պատճառելու հարթակ, սա իրականում չկար ծրագրի մեջ, բայց ես թվում է երևի մենք մի փոքր ժամանակ ունենք, ես արագ սա մասին խոսեմ, որովհետև շատ տարածված է նամանանդ Հայաստանում, մեզ մոտ շատ են դասընթացներ փորձում պատճառել Facebook-ի, Telegram-ի եւ Instagram-ի փակ լինքերով, ինչպես է ստացվում, մարդիկ կապ են հաստատում, ասում են ցանկանում ենք այս դասընթացին մասնակցել ու այլն, դասավանդողը կամ ինչ օգնական է նայած, ուրեմն ուղարկում են հաշվի համարը, որին պետք է փոխանցել գումարը, գումարը փոխանցվում է, նկարում են, ուղարկում են Viber-ին եւ այլն, կապչուն իստում են գիտեք սրա մասին, հետո արդեն երբ որ ստանում են չեքը, այդ մարդուն, այդ անձնավորությանը ավելացնում են փակ խմբում Telegram-յան, Facebook-ի, Instagram-ի եւ այլն, որտեղ որ դասընթացները իրականացվելու են։ Դասընթացները իդեպ նույնն են, էլի վիդեոդասերի տեսքով են անում, պարզապես
ամեն անգամ այդ վիդեո դասերը ուղարկում են այդ փակչը։ Ստացվում է, որ առելի մեջ ժամանակ եք ծախսում, դուք չեք կարող պարզապես անել, ինչպես հարթակների դեպքում է, եւ հանգիստ սպասել ձեր մյուս գործերը։ Պետք է անընդհատ կապի դուրս գալ, ստուգել, ապելացնել եւ այլն եւ այլն։ Սա ամենամեծ մինուսն է, բացի դրանից, այս հարթակները ձեր չեն պատկանում։ Շատ լսած կլինեք, որ օրինակ 50,000 անդամ ունեցող խումբը փակեց Facebook-ը կամ այս վերջերս Telegram-յան ալիքին փակել եւ այլն եւ այլն։ Այսինքն կարելի ընդամենը մի վարկյանում ուղղակի ամեն ինչ կորցնել, այդ աշխատանքը ջուրը գցել։ Իսկ արդեն նման հարթակների դեպքում ես ի դեպ YouTube-ի կողքին նաեւ այլ հարթակներ եմ նշել։ Ամերիկյան են, կարող եք ուսումնասիրել որն է ձեզ հարմար։ Այս հարթակների դեպքում դուք ստեղծում եք ձեր անձնական կայքը, դա ձեր կայքը։ Այնտեղ տեղադրում եք ձեր կոնտենտը, ոչ մեկ չի կարող փակել եւ այլն եւ այլն։ Ու բացի դա, դուք ոչ թե մարդկանց ուղղորդում եք Facebook, Telegram եւ այլն, այլ ուղղորդում եք ձեր անձնական կայքը։ Այս պլատֆորմաների դեպքում կարող եք ձեր բրենդինգով առաջ խաղացնել, այսինքն հանել YouTube-ի կամ Chebly անունը եւ այլն եւ այլն։ Ուզում եմ ձեր անձնական բրենդը առաջ խաղացնել։ Եվ եւս մի հարց եմ արդեն շատ հետաքրքրում։ Ինչու օգտվել նման հարթակներից եւ ոչ թե մտածել սեփական կայք ստեղծելու մասին, շատերը կարող են լսած լինեք WordPress-ի մասին, օրինակ։ Կամ WordPress կամ սորական այլ լեզուներով դրված կայքեր, WordPress-ը շատ մարդիկ փորձում են ինքնուրույն անել։ Ասեմ, եթե ցանկանում եք ձեր սեփական կայքը ունենալ, նախ պետք է գտնեք ծրագրավորող, վճարեք ու վճարեք ոչ թե մեկ անգամ, այլ միշտ, որովհետև հնարավոր չի կայքը մեկ անգամ պատրաստել ու հետո ինքը միշտ աշխատի, այդպես չի լինում։ Սովորաբար լինում են տեխնիկական խնդիրներ, որը պետք է ֆիքսել ու որը պետք է անի ծրագրավորողը, այսինքն անդադար պետք է ծրագրավորողին ժամանակաշրջանակ գումար տալ։ Բացի դա, դուք պետք է վճարեք նաև հոստինգի համար։ Իսկ սովորական հոստինգը, մի քիչ նորմալ հոստինգը ամսական 5000 դրամ է։ Ինչ է դա նշանակում։ Վստահ եմ, գուցե շատերը գուցե չիմանան։ Հոստինգը դա տարածքն է, որտեղ պահում են ձեր դասընթացները, հոդվածները եւ այլ նյութերը, որոնք դուք վերբեռնում եք։ Ենթադրենք դուք ունեք on-line խանութ եւ ունեք պահեստ 20 քառակուսի մետր ուրեմն տարածք։ Այնտեղ պահում եք ձեր ապրանքները։ Երբ որ ձեր բիզնեսը աճում է, զարգանում է, այդ տարածքը բնականաբար ձեզ համար քիչ է լինելու, ապրանքներ շատացել են։ Պետք է ինչ անեք, պետք է բացեք ավելի մեծ տարածք։ Նշանակում է, որ այդ մեծ տարածքը ավելի շատ գումար կփանաչի։ Նույնը հոստինգն է։ Հոստինգը on-line հարթակում տարածքն է։ Այսինքն դուք ինչքան 5 վիդեոդասի տեղեիք գնել, եթե 6-րդ ավելացեցիք, հոստինգը վերջանում է։ Դուք պետք է հոստինգ պրովայդերներին դա առանձին դրույս սեփեք, վճարեք, որպեսզի 6-րդն էլ կարողանաք վերբեռնել ու ձեր ուսանողներին այն։ Այս դեպքում եթե դուք ձեր սեփական կայքն եք անում, պետք է անդադար հոսինգի մասին մտածեք։ Սա ամենակարևոր խնդիրներից է, եւ բացի դա ժամանակ է պահանջում եւ անդադար ծախս։ Եվ մի էլի շատ կարևոր հարց կա, որ բոլոր այն գործիքները, որոնք կան YouTube-ում, կան նմանատիպ հարթակներում, սովորական կայքերում դինելու համար ահռելի գումարներ են հայաշեշտ, դա 100,000 դոլար եւ ավելի գումարի մասին է խոսում, որովհետեւ գործիքակազմը շատ մեծ է ու ամբողջը ավտոմատացված է, այսինքն ամեն ինչ արվում է, որպեսզի դուք խնայեք ձեր ժամանակը մոտավորապես 90%-ով։ Իսկ YouTube-ի եւ նմանատիպ հարթակների դեպքում կայքը պատրաստելու ընթամենը 2 րոպեում, այսինքն եթե դուք որոշեք, որ ցանկանում եք on-line դպրոց ունենալ, ոչինչի մասին մտածել պետք չէ, ամենակարևորը դա ցանկությունը եւ ձեր դասընթացները պատրաստելու, որովհետեւ գործիքակազմը արդեն կա։ Հոստինգը այստեղ ոչ բոլոր հարթակներում է, կան հարթակներ, բայց ոչ բոլորում կոնկրետ YouTube-ում հոստինգը անսահմանափակ է, այսինքն դուք արարեք, ստեղծեք ու վաճառեք, ինչքան ուզում եք վերբեռնեք դասընթացներ, լայվ դասեր կազմակերպեք եւ այլն եւ այլն։ Եվ բացի այդ ռիսկերի բացակայություն, ինչ որ դեպք ցանկացած պահի դուք կարող եք ուղղակի դադարեցնել աշխատանքը, չունենալով ոչ մի պարտավորություններ։ Նման հարթակներից օգտվելու համար, on-line դասընթացներ իրականացնելու համար, եթե նամանալու դուք ուզում եք on-line վաճառք իրականացնել, այսինքն մարդիկ կան ձեր կայքից գնում կատարեն ու ավտոմատ բացի դասընթացը, մի երկու կարևոր բան են անհրաժեշտ, բայց պարտադիր չէ, որովհետև այդ կերպել են անում, պետք է ունենալ կամ AZ կամ SPM, որպեսզի կարողանանք բանկում ունենալ
իրավապանական հաշվի համար։ Այդ դեպքում դուք արդեն գնում եք բանկ, ակտիվացնում եք ձեր VPOS-ը, ոչ մի վիրտուալ VPOS, եւ կարողանում եք արդեն կայքով վճարումներ ընդունել։ Բայց եթե դուք նոր եք սկսում, վախենում եք, կան դա լրիվ նորմալ է, կարող եք սա մի կողմ դնել, էլի կայք ունենալ, կայքում կարող են վիդեոները փակ լինել, մարդիկ այդ վիդեո դասընթացին գրանցվում ֆորմայի տեսքով, դուք իրենց հետ առանձին կապ կհաստատեք, սա նախնական, մինչև արդեն կսկսի ամեն ինչ աշխատել, ես վստահեմ, եւ արդեն կմտածեք իրավաբանական հաշվի համարի մասին։ Ժամանակն է, երևի թե։ Հա։ Սետա ջան, ես ժամանակում եմ։ Այսքան էի պատրաստել, եթե ժամանակ ունենք, կամ արդեն կարող ենք հարցերին հանձնել, փորձեմ արդեն հարցերով պատասխանները տալ։ Սետա ջան, եթե հարցեր ունեք, խնդրում եմ չատում գրեք։ Եթե ժամանակ ունեմ, ես կարող եմ երկու գործից էլ պատմել։ Ինձ միայն իմաց տվեք, որովհետև գիտեմ, որ 40 լուրը է ընդամենը ոնց է ժամանակ։ Ձեզ եմ շնորհակալ, գեղեցիկ ջան, որ այստեղ եք։ Հարցեր ունեք։ Մեր կայքում, չէ, մեր կայքում մի մարդյան, ես էկրանս, կայքում YouTube AM այստեղ գրված է, կարող եք ուտ փորձել, ուսումնասիրել, այնտեղ կտեսնեք շատ հաճախորդների, ներքևում հաճախորդների կայքեր ուսումնասիրեք, անվճար է միայն 14 օր, կարող եք ուսումնասիրել ամբողջ գործակազմը, հետո արդեն 3 հատ է բաժանորդագրության, ամսական կամ տարեկան բաժանորդագրություն է ըստ գործիքակազմի։ Կարող եք սկսել ստանդարտից, այնտեղ կան ամենակարևոր գործիքները սկսելու համար, հետո արդեն շարունակել։ Իդեպ գործիքակազմի մասին շատ բավականին հարուստ է, ես նշեցի վիդեոդասերի մասին, բայց չխոսեցի թեստերի, որ կարող եք թեստերի միջոցով ամբողջ ավտոմատացնել, ստուգել ձեր ուսանողների գիտելիքները, այսինքն վիդեոդասերը միայն վիդեոդասերով չի, վիդեոդասերից չի որ բաղկացած, այնտեղ կարող է լինել տեքստային, ինչ-որ տեքստային ինֆորմացիա կարող է լինել, կարող է լինել ֆայլեր, թեստեր, ու ամբողջ գործիքակազմը այնպես է, որ մարդիկ, ձեր ուսանողները, ինչպես ցանկ դուք կարող եք միացնել կամ անջատում ձեր հայացողության, ինչև չեն դիտում տեսանյութը, չէ՞ վերջ, չեն կարողանում անցնել հաջորդ տեսանյութին, կամ չի թույլատրվում անցնել առաջ, այսպես վիդեոն առաջ տանել եւ այլն եւ այլն, այսինքն ամբողջը ավտոմատացման process-ները կան, հարթակում դուք կարող եք օգտագործել թեստերի միջոցով, որոնք եւս ամբողջ ֆորմին ավտոմատացված են, դուք կարող եք տեղադրել ամեն բաժնից հետո վիդեոդասերի թեստ, ու երբ որ մարդիկ կանցնեն թեստը, ենթադրենք 70%-ով, այդ 70%-ը դուք եք նախապես գրում, նոր կկարողանան անցնել հաջորդ բաժինները դիտելու, եթե չէ, ուրեմն նորից պետք է դիտեն, նորից թեստը անցնեն, որպեսզի կարողանան անցնել, այսինքն բոլոր այն մարդիկ, ովքեր մտածում են, որ հնարավոր չի on-line-ի միջոցով, հա, առանց հետադարձ կապի ռեալ դիտելիք տալ, ուզում եմ ասել հնարավոր է 100%-ով, որովհետև այս գործիքակազմի շնորհիվ դուք ամբողջովին կարողանում եք այս գործընթացը կազմակերպել։ Իրենք սովորում են ու դիտեմ ասեմ, ես չգիտեմ, ես ովքեր եմ միացել, գուցե դուք արդեն ունեք ընկերություններ, աշխատում եք աշխատակազմի հետ եւ այլն եւ այլն, շատ ընկերություններ իրենց աշխատակիցներին, ինչպես սկզբում ասեցի, onboarding-ն են կազմակերպում, այսինքն այլ պետք չի յուրաքանչյուր աշխատակցի ուղարկել վերապատրաստման, կամ չգիտեմ, այլ քաղաք, գումար ծախսել եւ այլն եւ այլն, ընդհանրապես պետք է ունենան նման հարթակ, նախապես ձայնագրված վիդեոդասեր, կլինեն դրանք կաց վիդեոդասերից աուդիոներ, ֆայլեր, թեստեր կցել, աշխատակիցով անցել է հարցազրույցը, արդեն սկսում է անցնել դասընթացները, թեստերը, եւ վերջում հնարավոր է նաեւ սերտիֆիկատ հավաստագիր գեներացնել,
ca հնարավորություն հարթակում ունենալ ավարտական թեստ, ենթադրենք 100 հարցից բաղկացած թեստ կարող եք գցել ու նշել, որ 90%-ով պետք է անցնի, որպեսզի հավաստագիր ստանա. 90%-ով ապտա ավտոմատ համակարգը հաշվում է, անցնում է ուսանողը քուիզը, թեստը, հավաստագիրը արդեն ձեր գրառմամբ, ձեր ստորագրությամբ, ձեր կնիքով եւ այլն գեներացվում է, դա էլ որպես ապացույց, որ ինքը բարեհաջող անցել է ձեր բոլոր դասընթացն ու ամբողջ դասընթացը ու արդեն ունի դիտելիքներ. Այսպես, բացի դա, կա նաեւ հնարավորություն CRM-ի, ուցե չեք լսել ինչ է CRM-ը, դա համակարգում է ավելի շատ վաճառքներին օգտագործում, բայց CRM-ը հավաքում է մի տեղում բոլոր ամբողջ ինֆորմացիան, այսինքն երբ ուսանողները գրանցվում են ձեր կայքում, հիմա չգիտեմ, գուցե շատերը Excel ֆայլում եք ինֆորմացիան պահում, տարբեր ֆայլերում եւ այլն, շատ ժամանակ մարդիկ ճճվում են, նամանավան եթե ունեն կենտրոններ ուսուցման, իսկ այս դեպքում եթե օգտագործում են CRM, ամբողջ ինֆորմացիան հավաքվում է մի տեղում ձեր CRM-ի մեջ, այսինքն դուք կարող եք ըստ այդ ինֆորմացիան ֆիլտրել ձեր ուսանողներին, որ խմբում են, քանի տարեկան են եւ այլն, եւ այլն, գուցե դուք նոր դասընթաց եք պատրաստում, որը կոնկրետ խմբի համար է, կարողանում եք արդեն ըստ այդ CRM-ի ֆիլտրել ու կոնկրետ խմբին ուղարկել ծանոթներ. CRM-ը շատ-շատ կարևոր գործիք է վաճառք իրականացնելու համար, բացի այդ կան նաև շատ ինտեգրացիաներ, ինչ է դա նշանակում, այլ գործիքները, որոնք ինտեգրվում են կայքի մեջ, դա կարող է լինել Google Analytics, որ Analytics, որը կպնում է ձեր կայքին ու դուք կարողանում եք տեսնել, թե ովքեր են եկել ձեր կայք, որ երկրից, քանի տարեկան, ասենք թվային գործիքներ են, թվային աշխարհի հնարավորություններ են, որոնք օգնում են մարդկանց իրենց բիզնես ուղով բարձրանալ ու ավելի շատ գումար աշխատել։ Դա կարող է լինել Facebook Pixel-ը, ինչը իրենց ներկայացնում, երբ որ դուք ունեք Facebook-յան խումբ, չէ, Edge, Business Edge, այնտեղ շատերը ուղակի գովազդ են միացնում, առանց ուսումնասիրելու, հա, իսկ կարելի է ուղակի Facebook Pixel-ը կցել կայքին, մարդկանց վերել կայք ու այդ դատայի հիման վրա իսկ այլ լավ բաներ անել։ Այսպես, կա նաև affiliate կոչված գործիքը, որը եւս այն աշխարհում շատ հայտնի է, հաստատ լսած կլինեք, որ ասում են ենթադրենք դասընթացին արի ընկերոջը հետ ու յուրաքանչյուր ստացեք 10% զեղչ, այդպիսի բաներ հաստատ կլինեն։ Affiliate գործիքը այս ամենի ավելի, չեմ ուզում վիրավորել ոչ մեկին, բայց ավելի քաղաքակիրթ տարբերակն է, այլ բառ չգտա, որը արվում է online ճանապարհով, այսինքն դուք ձեր կայքի ներսում, որ YouTube-ի մասին է խոսքը, չգիտեմ այլ հարթակներ կան թե չէ, սարքում է դուք ձեր ուսանողին որպես affiliate համագործակցող, այսպես եթե հայերեն թարգմանենք, ավելացնում եք ու իր շայջում, իր պրոֆիլում արդեն ինքը կարողանում է ստեղծել հղում, այդ հղումը նա ուղարկում է իր ընկերոջը, եւ այդ ընկերը եթե այդ հղումով գնա գնի դասընթացը, արդեն եւ դու եւ այդ ուսանողը տեսնում են, որ այդ հղումով մարդի դասմեն ոչ թե բերանացի են ասում կամ գալիս հավատալու վրա է, այ իմ ընկերն է, ես եմ բերել, ինձ 10% զեղչ արեք, այլ հաստատացի այդ ամեն ինչը երևում է ու մարդիկ կարողանում են այդպես ավելի քաղաքակիրթ բարձրացնել վաճառքները։ Այսպես, վերքիններ կարելի է ասել կուրսերի կամ նմանատիպի։ Չէ, որովհետև կուրսերյան դեմին իրենք marketplace-ներ են, այսինքն դուք ստեղծում եք ձեր դասընթացը ու տեղադրում եք կուրսերյայում կամ Udemy-ում եւ այնտեղ է վաճառվում։ Կուրսերյան չգիտեմ տոկոսների մասով, բայց օրինակ Udemy-ին բավականին շատ տոկոս է վերցնում, 50-60% կարծեմ, ու իրենք գուցե այսպես մարքեթինգային ինչ-որ քայլեր անեն, դնեն կուրսը ենթադրենք $190, բայց կարող է ընդամենը 2 օրից այդ կուրսը $20 գնել։ Ու ստացվում է, որ դուք այդքան աշխատանք եք տանում, հետո այդ marketplace-ը ահագին գումար է վերցնում։ Ու միշտ չէ, որ իրենք մարքեթինգ են անում ձեր կուրսերը, հիմնականում իրենք գովազդ են դնում այն կուրսերի վրա, որոնք լավ են վաճառվում, հայտնի են եւ այլն եւ այլն։ Իսկ այստեղ, երբ որ YouTube-ում դուք գրանցվում եք, YouTube-ում նմանատիպ հարթակներում դուք ստեղծում եք ձեր սեփական կայքը, այսինքն այնտեղ կարող է ոնց է youtube.am, դա մեր կայքն է,
նույնքեր ստեղծում է ձեր կայք, որինակ հաշվապահություն կետ է են, ենթատրենք, մարդիկ կալիս են ձեր կայք, տեսնում են ձեր նյութերը, մենք էստեղ ընդհանրապես կապչում ենք, դուք կծում եք ձեր վճարային համակարգերը ու միանգամից գումարը ընդունում եք, պետք էստեղ դուք եք որոշում ինչքանով վաճառել, ոնց վաճառել, ամբողջը ոնց որ դուք եք կառավարում, այնպես որ այդքան էլ նման չեն, այդպես։ Ես երևի թե վերջ, սպասեմ ձեր հարցերին, ձեզ նույնպես շնորհակալ եմ Անուշ ջան։ Շուշան ջան, շնորհակալություն շատ շատ, ես տեսա, որ դուք հարցերին պատասխանեցիք, կարծում եմ այլևս այսպիսի հարցեր չկան, եթե հարցեր կլինեն, պատրաստ եմ բարձրախոսը միացնել և լսեք հարցը և պատասխանը, բայց հետաքրքիր հանդիպում էր, վստահ եմ հարթակի կիրառելիությունը բավականին կմեծանա այս հանդիպումից հետո։ Հարցերում ես ուզում եմ կնելից հետա ջան, եթե կունենաք հարցեր հարթակոս ունասիրելու հետո, կամ չգիտեմ, տարբեր հարցեր են ունենում, անգամ հարթակի հետ կապ չունեցող, բայց օնլայն դասավանդման, ես մեծ սիրով բոլորին պատասխանեմ, կարող եք նամակ գրել, կարող եք զանգահարել, կամ ես կամ իմ գոլեգաները, այնպես որ ազատ կարող ենք դուպել։ Շնորհակալություն, դե ինչ, շնորհակալություն, ցտեսություն։ Շնորհակալ եմ շատ, ցտեսություն։